Carte sur table, une émission proposée par Hype FM. Carte sur table, Hype FM-ի շաբաթօրյա հայտագիրը։ Բարև սիրելի ունկնդիրներ, դուք կլսեք Carte sur table հայտագիրը Հարութ Մարտիրոսյանի եւ Մարիետ Կարապետյանի հետ։ Դուք կրնակ կրկին մեզ լսել, կրնակ նաեւ մեզ լսել Facebook Live-ի միջոցով, ինչպես նաեւ IPFM-ի appli-ի միջոցով։ Մեր այսօրվա նյութը ընտրած ենք Ջավախքը։ Հայկական Ջավախքը, ուր անևս Արցախի պես Ստալինի միջոցով 1921 թվականին անցավ Վրաստանի սահմաններու մեջ եւ մինչեւ օրս կմնա վրացական կառավարության ներքո։ Ջավախքը կգտնվի Հայաստանի հյուսիսը։ Ախալքալակը Գյումրիեն միայն 90 կիլոմետր հեռավորության վրա է եւ պահած է իր հայկական բոլոր գյուղերը ու քաղաքները, իր դպրոցները, եկեղեցիները, իր բարբառը։ Սակայն քիչ տեղեկություններ ունին իրենց մասին, ինչպես կապրին, ինչ կարգավիճակ ունին Վրաստանի կազմի մեջ, ինչով կզբաղին։ Այս բոլոր նյութերու մասին կխոսենք այսօր Ֆրանս Ջավախք միության նախագահ Ժիրայր Կարապետյանի, Ֆրանսիայի կառույցի Կապույտ խաչի նախագահուհի Բեատրիս Անանյանի եւ ինչպես նաեւ Իվան Արթալջյանի Հոմի Ջավախքի օգնության կենտրոնի հանձնախումբի նախագահի հետ։ Բեատրիս Անանյան եւ Ժիրայր Կարապետյան, շատ շնորհակալ եմ ձեզ, որ ընդունեցիք մեր հրավերը եւ կգտնվիք հիմա IPFM-ի հարթակի վրա։ Մերսի հրավերի համար։ Մերսի, բարև։ Ժիրայր Կարապետյան, խնդրեմ քանի մպարով մեզ ներկայացրեք Ջավախքը եւ Ջավախքահայությունը։ Ուրեմն Ջավախքը կգտնվի, ինչպես արդեն նշեցիք, Հայաստանի հյուսիս-արևմտյան շրջանի մեջ։ Ջավախքը պատմական Հայաստանի Գուգարք նահանգի 9 շրջաններեն մեկն է, ուր մինչև օրս կապրին մեծամասնությամբ հայեր, ուրեմն Ջավախքահայությունը բաժնված է, ասենք, 3 շրջաններու վրա, Ախալցախայի, Ախալքալակի եւ Նինոսմինդայի վրա, կան նաեւ ուրեմն Ախալքալակի շրջանի մեջ օրինակ 64-ը զուտ հայաբնակ գյուղեր կան, Նինոսմինդայի շրջանի մեջ 32, Ախալցախայի շրջանի մեջ 36, կան նաեւ խառն բնակչությամբ հայ, վրացի, հույն բնակչությամբ գյուղեր։ Իսկ Ասպինդայի շրջանի մեջ, որ գտնվի, ասենք, 2 կետրոններու միջև միակ մեկ հայկական գյուղ մնացած է, Ադիգենի շրջանի մեջ ալ հայաբնակ մեկ գյուղ կա, Բորժոմի շրջանի մեջ, որ նաև, ասենք, այդ տարածաշրջանի մաս կկազմե, կան 3 հայկական բնակավայրներ։ Իսկ Ծալկայի շրջանը դուրս մնացած է ամբողջովին Սամսխե-Ջավախքի, ասենք, նահանգային բաժանում են եւ կգտնվի այդ սահմաններեն դուրս, ուր կան նաեւ 13 հայկական գյուղեր։ Ուրեմն աս է պատկերը, ընդհանրապես հայերը մեծամասնություն կկազմեն, ինչեւ օրս աս Ջավախքի, Սամսխե-Ջավախքի շրջանի մեջ, ասի ընդհանուր պատմական եւ շատ արագ բնակչության թիվերու իմաստով տվյալներ։ Béatrice Anagnan, on vient d'entendre Jéré Garabétian nous parler de cette région du Djavar, avec ces 3 circonscriptions où les Arméniens sont présents depuis très longtemps. Comment le Home s'est-il implanté dans cette région? Le Home s'est implanté déjà depuis plus de 22 ou 23 ans, puisque c'est en 2001 que le Home a décidé de créer une grande commission internationale du Home, dans laquelle sont représentés plusieurs pays, afin de venir en aide autant que possible aux Arméniens du Djavar, qui étaient jusque-là assez isolés. Vous connaissez un peu la situation politique, on va dire, qui fait que le gouvernement n'est pas très favorable à ce que des institutions s'installent en Arménie, au Djavar, en Géorgie, et le Home a pu gagner la confiance parce que c'est une association humanitaire, et au travers du Home, au travers de cette commission,
sont développés plusieurs programmes d'aide, beaucoup vers les 3 villes dont a parlé Gilles Garabedian tout à l'heure. Donc Ninotsminda, qui est Akhalkala, qui est la plus proche d'Arménie, donc à 90 km de la frontière, et puis Ninotsminda et Akhaltsikhe, qui est la plus grande ville. Donc pour ces 3 villes et pour les villages alentours, parce que de nombreux villages, comme le soulignait Gilles, sont peuplés à 90% d'Arméniens, tous avaient besoin d'aide. Alors, on ne parle pas d'aide humanitaire, parce que ce sont des villageois, ils se débrouillent, dans les villes on se débrouille un peu, mais d'aide plutôt culturelle. Et là, les structures arméniennes faisaient vraiment défaut. Donc le Home a décidé en 2001 de créer cette commission qui travaille vraiment en relation, les pays les uns avec les autres, dont le siège de la commission se trouve à Yerevan, donc c'est Ivan Ardaljian qui en est le responsable. Et comme ça, nous travaillons en communion avec d'autres homes du monde entier, et France Javark, dont la Croix-Bleue fait partie, dont le Home fait partie, est en France la représentation de cette commission. Parce qu'il faut préciser que le Home, c'est la seule organisation arménienne reconnue par l'État géorgien. C'est ça, c'est ce que je disais au tout début, c'est-à-dire que d'autres organisations, je crois qu'il y en a une autre qui est plutôt religieuse, mais en tant qu'organisation laïque et reconnue par le gouvernement, effectivement, il n'y a que le Home. Et sur le plan concret du terrain, le Home, c'est combien de sections au Djavar Alors, il y a une section dans les 3 grandes villes, Akhalkala, Ninotsminda et Akhaltsikhe. Elles essayent de se diffuser aussi leurs actions sur les villages alentours, sur les villages du Djavar. C'est pas une grande région, c'est une région assez petite. Donc, elles viennent en aide aussi aux villageois qui, eux, ont un peu plus besoin d'aide humanitaire, on va dire, d'aide matérielle. Ժիրայր Կարապետյան, ուրեմն France Javark միությունը հիմնված է 2009-ին ի վեր։ Խնդրեմ մեզ ներկայացրեք ձեր հանձնախումբի իրականացրած քանի աշխատանքներու մասին։ Ինչպես ասիք, արդեն 2009 թվականի փետրվարին արձանագրված է պաշտոնական ստատուս ստացած է France Javark միությունը, ուրեմն միության ինչպես արդեն ֆրանսերենով լսեցիք, հիմնական քայլերեն եղած է նախ ֆրանսահայության մեջ տեղեկատվական իմաստով շատ քիչ տարածում կդած է Ջավախկի մասին, ուրեմն մեր առաջին քայլը եղած է նախ տեղեկություններ փոխանցել այսօրվա վիճակի մասին, որ Ջավախայությունը ինչ կացության մեջ կապրի, ինչ դժվարություններ ունի, ինչ պայմաններու մեջ են Ջավախկայությունը այսօր, առաջին մեր քայլը եղած է տեղեկատվական։ Անկեղեցը ինչպես որ ասվեց ֆրանսերեն բաժնի մեջ մենք ուղղակի համագործակցության մեջ ենք Ջավախկի հոմի Ջավախկի օժանդակության կենտրոնական հանձնախումբի հետ եւ կփորձած ենք առաջին օրվանե ի վեր համատրել մեր աշխատանքները իրենց ծրագիրներու հետ։ Ուրեմն մեր առաջին քայլը եղած է Նինոսմինդայի շենքի գնման եւ ասենք կենտրոնի հիմնադրման գործը, որ բավական երկար ամիսներ եւ չասեմ տարիներ տևեց, որտեվ շենքը գտնված էր, գիտեինք ինչ շենք պետք է գնենք, միջոցները կդանք, բայց բավական ադմինիստրատիվ մասով դժվարություններ կային շենքը գրանցելու, շենքի նորոգությունները սկսելու, որ տևեց բավական երկար շրջան։ Ատկե վերջը հաջողեցանք շենքը գնել, նաև այդ ընթացքին մենք գրցանք նաև Ֆրանսայի մեջ մեր համայնքի օգնությամբ գումարներ հավաքել, որպեսզի կարողանանք այդ շենքը գնել, մասնակցել շենքի գնման աշխատանքներուն եւ նաեւ շենքի նորոգության աշխատանքներում մեջ նաեւ մենք մեր մասը բերինք։ Իսկ երկրորդ հանգրվանը եղավ Նինոսմիդայի կենտրոնի բացումի գործը, ուր Ֆրանսիայեն գրցանք պատվիրակությունը 2014-ին, եթե չեմ սխալվի, սեպտեմբեր ամսուն էր, մեծ պատվիրակությամբ քաղաքական թեմքերու ընկերակցությամբ գրցանք այցելել Ջավախ եւ մասնակցել Նինոսմիդայի երիտասարդական կենտրոնի բացման, ասենք արարողություններուն, ուր նաև կարծեմ մեծ հաջողություն էր ադիգա, որտեղ առաջին անգամ էր, որ Եվրոպայեն կամ ասենք արտասահմանեն այդքան մեծ թիվով
քաղաքական դեմքեր կմասնակցեին տեղուն վրա տարվող ասենք աշխատանքներու կամ ծրագիրներու իրագործման մեջ ասի քանի մտողով կնամ Նինոս Մինդայի շենքի մեջ որտեղ միայն շենքը բավարար չէ քանի աշխատակազմ ունի եւ ինչ ակտիվիտե ինչով զբաղվի մեր երիտասարդական կենտրոնները ընդհանրապես կզբաղվին հայեցի դասերակցությամբ հայոց պատմություն, հայոց լեզու, ասեմ նաև իմիջայլոց, որ Վրաստանի հայկական դպրոցներու մեջ հայոց պատմության առարկան ճնճված է Վրաստանի կառավարության, ասենք ցուցմունքներով, այսինքն չի դասավանդվիր, ուրեմն մեր կենտրոնի մեջ նաև կդասավանդենք հայոց պատմության առարկան։ Կա նաև երաժշտության, բարի, ասեղնագործության հայկական հին արհեստների եւ արվեստների դասավանդում, ինչպես կորկագործությունը, որ նաեւ Ջավախքի հին արհեստներեն մեկը եղած է եւ դեռ կշարունակվի, մենք կփորձենք նաեւ զարգ տալ այդ ուղղությամբ մեր կենտրոններու մեջ։ Béatrice Anagnan, on vient d'entendre Gérard Garabédian qui nous a parlé un peu des activités qui sont menées dans ces centres de la jeunesse, on les appelle comme ça. Pourquoi il est important culturellement et socialement d'aider les Arméniens du Djavar dans ce qu'ils vivent au quotidien? Parce qu'ils le veulent, vraiment parce qu'ils le veulent. Ils sont très attachés à la culture arménienne, aux traditions. Mais c'est-à-dire que pour l'instant, ils ne peuvent pas y accéder s'il n'y a pas ces centres? Non, pas dans les écoles géorgiennes, évidemment. Mais justement, ces centres ont été créés dans ce but, aussi bien celui de Nino Tsminda que les deux autres, pour qu'ils puissent facilement et librement accéder à ces activités. Alors, elles sont diverses, elles sont assez classiques dans l'ensemble, mais ils essaient vraiment, enfin ceux qui dirigent, et notamment les membres du Home, essaient vraiment de donner accès aussi bien à l'actualité arménienne que aux traditions. C'est-à-dire l'histoire, évidemment, et puis tout ce qui peut être transmission, c'est-à-dire justement de la tapisserie, du travail d'aiguille, etc. Tout ça, c'est des choses dont ils ont envie, ils veulent les avoir, et n'ont pas beaucoup de moyens pour les transmettre. Donc c'est vraiment pour ça qu'ont été créés ces... Et Gérard Garabédian a également précisé que le point principal, c'est quand même l'enseignement de la langue. De la langue, bien sûr, de la langue, puisque la langue arménienne n'est pas enseignée dans les écoles, et ils ont un grand besoin. Ils parlent arménien, ils parlent arménien, mais c'est une chose de le parler, et puis après de l'écrire et de le lire. Donc là, il y a une vraie transmission de la langue par des éducateurs, des jeunes, la plupart, et ce travail est vraiment bien fait. Il y a plus de 350 jeunes qui fréquentent le centre de Nino Tsminda, qui a été le premier créé, comme le disait tout à l'heure Gilles, qui a été créé et inauguré en 2014. Son installation a demandé plusieurs années, mais il a été inauguré en 2014. Et depuis, plus de 350 jeunes, en permanence, ce ne sont pas toujours les mêmes évidemment, fréquentent le centre qui est sur 2 étages et dans lequel le sous-sol doit être aussi aménagé. Donc voilà, c'est un centre important qui draine une grande population de la ville et des environs. Սիրելի ունկնդիրներ, մենք կապ հաստատած ենք հիմա Իվան Արթալջյանի հետ, Հոմի հայ օգնության միության Ջավախքի օժանդակության կենտրոնական հանձնախմբի նախագահ, բարի եկած եք մեր եթեր եւ շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավիրը, Իվան։ Շնորհակալություն ցեզի եւ շատ ուրախ եմ, որ Ֆրանսիայի համակարգը երկար ժամանակ է աշխատանք կդանի եւ գսադարե Ջավախքի հայության բոլոր կորձունեության եւ մասնավորապես Նինո Ծմինդայի գետրոնի աշխատանքներուն։ Իվան Արտալջան, խնդրեմ քիչ ավելի բարձր խոսեցեք։ Գնալալ իմ վոլյումս է, որ պետք է բարձրացնեմ։ Լավ գործեմ ավելի բարձր խոսել, այսպես կլսվի։ Եղավ, շատ լավ։ Լավ գներեք։ Ուրեմն շատ շնորհակալ եմ, գուզեի շնորհակալություն հայտնել հանձնախումբին եւ ընդհանրապես ֆրանսահայ համայնքին, որ երկար տարիներ է ի վեր կսադարեք Ջավախքայության օգնության եւ ծրագիրներ իրականացնելու նպատակով։ Իվան Արտալջան, որոնք են ձեր հանձնախումբի առաքելությունները։ Հանձնախումբի հիմնական առաքելությունը հայաբահբանումն է։ Հայաբահբանումը քիչ մը
սպյուրքահայության հայապահպանման քիչը գդարբերի, այսինքն մենք կուզենք ամեն կարելությունը ստեղծել, որ ջավախքի հայությունը, որ կուզե ջավախքի մեջ մնալ, իրենց ստեղծենք այդ պայմանները, որ իրենք այդտեղ փառքավաճեն եւ կարողանան ճիշտ ձևով ապրիլ պատշաճ ձևով ապրիլ ջավախքի մեջ իրենց ծննդավայրը, իրենց պատմական հողը Ջավախքահայությունը սփյուռք չի համարվիր, որովհետև ինքը իր հողի վրա է արդեն։ Ինչ գործերով կզբաղվի ջավախքահայությունը։ Ջավախքահայության հիմնական գործը գյուղատնտեսությունն է։ Հիմա ճիշտ այդ ժամանակն է, եթե արիտլա հետո գրնամ ցեզի նկարներ ալ փոխանցել երկու շաբաթ առաջ հոնեի, հիմա արդեն կարտոֆիլ գսենք հոստեղ Ուրեմն արևմտահայերենով գետնախնձորի հավաքի սեզոնն է, ամեն մարդ այդ գործով զբաղված է, նույնիսկ քիչ մխնտալիք է, բայց դպրոցական ամեն գործունեությունները հիմա կթանթաղին աս երկու շաբաթի, երեք շաբաթը, որովհետև ամեն մարդ կհավաքի իրենց գետնախնձորը եւ շատ որակավոր գետնախնձոր է պետք է ասեմ, ես հաջող երբ որ այս սեզոնին հոնգերտամ անպայման հետս կիլոներով գարնեմ գբերեմ, որև կբաժնեմ ոսվիմ հարազատներուս, որովհետև իսկապես շատ համով գետնախնձոր է։ Ուրեմն հիմնականում ինչ որ հողին դակ գաջի ադևոր գնեն, որովհետև ինչպես որ գիտեք ջավախ կբարձրավանդակ է 1800-2000 մետրի վրա եւ այդ պայմաններում մեջ միայն գետնին դակ աջող բաներն են որ ոնդեղը գցանեն Քանի երկրի մեջ գոյություն ունի ջավախքի օժանդակության հանձնախումբեր տարբեր երկրներում մեջ գա հիմնականում Ֆրանսան է, Արևմտյան Ապնե Ամերիկայի, Արևելյան Ապնե Ամերիկայի, Կանադան է, Ավստրալիան է եւ եվրոպական Լոնդոնն է, Միջին Արևելքում Լիբանանն է, տարբեր երկրներում կան եւ հիմա կփորձենք այդ աշխատանքները քիչ համատրել, որովհետեւ ինչպես որ գիտեք վերջի 2-3 տարվա ընթացքին այս COVID-ի պատճառով քիչ քարագուսի անիվ դարձած էր մեր բոլոր կորձունեությունները եւ հիմա կփորձենք արդեն կամած վերագանքնել հագարակ որ պես պետք է ասեմ որ Ֆրանսան շատ համառ ցևով աշխատանքը շարունակեց եւ կարողացավ իր բարդականությունները կատարել ի շնորհիվ այս հանձնախումբի ղեկավարության եւ ի շնորհիվ ֆրանսահայ համայնքի նվիրումին Իվան Արտալջյան ուրեմն ինչ հարաբերություններ ունիք դուք Վրաստանի իշխանություններու հետ եւ արդյոք որևէ դժվարություններ ունեք իրենց հետ թե ոչ Շատ լավ հարցում է այս մեկը մենք շատ հեզասա հարաբերություններ ունենք մեր բոլոր կորձունեությունը օրինական է մենք ամսական գդրվածքով մեր հաշվետվությունը կներկայացնենք Վրաստանի եկամտահարկերի բաժնին Այսինքն ամեն ամիս մեր բոլոր կորձունեություն, մեր բոլոր վճարումները, մեր մուտքը ելքերը կներկայացնենք ամսական գդրվածքով կառավարության, իբրև ովը մեկ օրինավոր գազագերբություն, մենք կվճարենք մեր եկամտահարկերը, մեր աշխատողներուն գուտակայինները կվճարվին եւ նույնիսկ շինարարություն որ գնենք ամեն ինչ օրինական ցևով գնենք հավելված հարկերն ալ կվճարենք VAT գոչվածը եւ օրինակի համար հիմա որ ախացխայի շինարարությունը կընթանա այդ ավելված հարկը նաեւ կվճարենք եւ հույսով ենք որ վրացական կառավարությունը այդ ավելված հարկը մեզի հետ պիտի վերադարձնի որովհետեւ մեր առաքելությունը մարտահրավերական է եւ երիտասարդներ դասյարակելու մեջ է որը եւ եկամտաբեր կորձունեություն չէ Եվ դուք իբրև հոմ արձանագրված եք Այո, այս բոլոր կորձունեությունը հայ օգնության միության կորձունեությունն է եւ բոլոր գալվածները հայ օգնության միության անունով են նույնիսկ Թումոյի կորձունեությունը, Թումոյի ծրագիրը որ կա, իբրև ծրագիր է ինքը, բայց արձանագրված է եւ պաշտոնապես ներկայացված է իբրև հայ օգնության միություն եւ իրենք մեզի ջանցած են իբրև օրինավոր գազագերբություն եւ օրինաբահ գազագերբություն Béatrice Anagnon, comment le Home intervient au niveau mondial sur ces questions-là? Quels sont les pays qui travaillent avec le Djavar?
comment s'organise la coordination et justement comment vous travaillez avec les autorités géorgiennes? Alors, la coordination, elle est essentiellement faite par cette commission. C'est-à-dire que cette commission se réunit par Zoom, la plupart du temps, pour organiser, pour mettre au point des programmes, pour le financer. Là vraiment, cette communication se fait naturellement par la commission. La commission, comme disait Ivan, enfin, le Home, la commission du Home est vraiment reconnue en Géorgie. Les gens, le gouvernement a une grande confiance parce que le Home remplit toutes les conditions également. Il donne toutes les informations au gouvernement, que ce soit des informations sur le plan de ce qui se passe dans les centres que financières, aussi bien pour les centres pour la jeunesse que pour le centre Tumo, qui a été ouvert l'année dernière à Khalkhalak. Tout est très clair. Les autorités géorgiennes ne peuvent rien reprocher au Home, qui, comme on le rappelait, est la seule organisation qui a la possibilité de travailler sur place. Voilà, donc nous avons des rapports avec évidemment tout le temps, avec le Home des États-Unis, du Canada, de Londres, etc., mais pour d'autres activités. Mais quand il s'agit du Javark, tout passe par la commission. Nous-mêmes, France Javark, nous passons toujours par la commission, et d'ailleurs, Gélig en fait partie. Mais c'est bien un mouvement mondial qui est initié autour du Javark. Tout à fait. Le Home a vraiment voulu mettre l'accent auprès de toutes ces composantes dans le monde entier, puisqu'il y a 27 pays où le Home est représenté. Partout, le Home a la possibilité de le faire. Après, selon les pays, il y a plus ou moins d'intérêt ou de volonté de travailler dans cette commission. Pour la France, ça a été immédiat, immédiat, quelques années après la création de la commission. Pour les États-Unis, c'est également très important. Après, pour les pays plus petits ou qui ont moins de moyens, c'est peut-être un peu plus difficile. Mais en tout cas, les pays qui en font partie, enfin les homes des pays qui en font partie, sont très actifs. Ժիրայր Կարապետյան, որոնք են ձեր ապագա աշխատանքները։ Ուրեմն ինչպես ասվեցավ արդեն ակնարկ եղավ Ախալքալակի մեջ հիմնված Թումոյի կետրոնի մասին, ուրեմն մենք առաջին օրվան ուղակի տեղյակ եղած ենք հոմի աշխատանքներուն, Թումոյի կետրոնի մեջ հիմնումի աշխատանքներուն, հետևած ենք, բերած ենք մեր օժանդակությունը, լա նյութական, լա պարոյական, իսկ երկրորդ հանգրվանի ասենք եղած է Թումոյի ասենք նորոգություններու իմաստով, այդ բոլոր ընթացքի մեջ մենք մասնակից եղած ենք։ Երկրորդ հիմնական աշխատանք այսօր կկայանա Ախալցխայի կետրոնի վերակառուցման, ասենք շինարարական գործին, որ նաև ասենք այդ պրոժեին, այդ ծրագրին մենք առաջին օրվան հետևած ենք, գբերենք մեր օժանդակություն, ինչպես արդեն Իվանա հիշեց մանրամասությունները շինարարական աշխատանքի մասին, որ կընթանա, ուրեմն մենք կհետևենք եւ կփորձենք մեր համեստ միջոցներով Ֆրանսայի մեջ նաև բերել մեր լուման, մեր նյութական օժանդակությունը այս ծրագիրներու իրականացման։ Ինչպես Բեատրիսը քիչ առաջ ասա, Թումոյի կենտրոն ստեղծված է։ Այդ Թումոյի կենտրոնը քանի աշակերտ ունի, տեղյակ եք արդյոք։ Ուրեմն Թումոյի կենտրոնը պաշտոնապես այստեղ իր դռները բացավ ապրիլ 2022-ին եւ աշակերտներու թիվը կնանք ասել հասած է բավական մեծ թիվ կներկայացնե մինչեւ 160, 170, 190 աշակերտներ ծրիաբար կհաճախեն Թումոյի կենտրոնը ունի մեկ քոչ, որը նույն ժամանակ երիտասարդական կենտրոնի մեջ պատասխանատվություն ունի ինքը, ամբողջովին Թումոյի ծրագիրները կիրագործվին Երևանի Թումոյի ծրագիրները հետապնդելով եւ շատ մեծ խանդավառություն ստեղծված է Թումոյի կենտրոնի ստեղծումով, մեծ թիվով երիտասարդներ կուզեն հետևել եւ մաս կազմել, բայց դժբախտաբար մեր ասենք տեղական իմաստով
միջոցներու իմաստով մեր կենտրոնը այդ թիվեն ավելի մեծ թիվով աշակերտներ չի գտնան ընդունել, նույնիսկ մենք պատրաստ ենք շաբաթ կիրակի օրերը բաց ցկել Թումոյի կենտրոնը, որպեսզի ավելի մեծ թիվով երիտասարդներ ընդգրկել այս գործունեության մեջ։ Béatrice Anagnan, on projette derrière le centre TUMO qui vient d'ouvrir en avril 2022 au Djavar. Quelle importance cela a d'ouvrir justement, on l'a évoqué tout à l'heure, hein, le Djavar c'est d'abord un pays très agricole, d'ouvrir un centre dédié à l'apprentissage des technologies pour des jeunes qui ont entre 12 et plus de 18 ans. C'était quoi le message que vous vouliez faire en ayant cette initiative de transférer l'école TUMO sur le Djavar? Alors évidemment, hein, l'intérêt c'est de montrer aux jeunes Djavarti, qui sont des jeunes Arméniens comme les autres, qui peuvent accéder, parce que des centres TUMO, il y en a maintenant un peu partout dans le monde, hein, y compris à Paris. Ce vert qui caractérise les centres TUMO, c'est vraiment pour eux la preuve qu'ils font partie de l'Arménie, du monde, du peuple arménien, qui sont partie prenante et qu'ils ont, comme les autres, une ouverture sur le monde, puisque vous vous doutez bien que dans les campagnes ou même dans les villes, tous les jeunes n'ont pas accès à Internet. Là, c'est vraiment une façon gratuite, j'insiste, hein, les centres TUMO sont complètement gratuits pour ces jeunes, de se familiariser, d'avoir même des ambitions de choisir un métier autour de l'informatique. Voilà, c'est vraiment une volonté très pure de leur montrer ils font partie de toute la nation arménienne et qu'ils ont accès, comme à Paris, comme à Londres, comme à New York, ou à Yerevan évidemment, à Gümri d'ailleurs aussi, il y a un centre qui est quand même assez proche, et les jeunes, quand ils ont la possibilité de le faire, peuvent aller parfaire leur formation à Gümri, qui est un centre plus important. Mais déjà, le centre d'Akhalkalak reçoit 160 jeunes, c'est déjà beaucoup. Ils sont coachés, on le voit à l'image, par un jeune directeur. Et vraiment, le centre a un succès, je ne dirais pas inattendu, parce qu'on s'y attendait quand même, mais très important. Իվան Արթալջյան, Ախալկալակի կենտրոնի շենքը վերակառուցման մեջ է։ Կրնակ մեզի բացատրել, թե ուր հասան այդ աշխատանքները։ Ախալցխայի ներողություն, Ախալցխայի կենտրոն։ Բայց Ախալկալակում էլ որոշ գործեր որ սխալ չսիկ։ Ուրեմն Ախալցխայի շինարարությունը սկսանք 2 ամիս առաջ, երկար ժամանակ պետք էր գծակիրները ներկայացնեին կառավարության, պետք եղած ստուգումները անցներ եւ պետք եղած վավերացումները ունենայինք եւ Ջավախքի մեջ իրականության մեջ բավական դժվար է նաեւ պետք եղած կաբալարուները ունենալ, ադալ ժամանակ խլեց, որովհետեւ մենք կրծանք ճիշտ կաբալարուները գտնենք, որ իրենց հետ համագործակցենք եւ հիմա շինարարությունը կընթանա, քանդման աշխատանքները ավարտած ենք, առաջին հարգը եղած շենքի հադագը վերանորոգված է, նոր մասնաշենքի նգուղը եւ հադագը եղած է, հիմա արդեն երկրորդ հարգը կնենք եւ հույսով ենք, որ մինչեւ դեկտեմբեր լման բադյանը պիտի ամբողջացնենք։ Բադյանը ասելով դրսի բադերը, լուսամուտները, թռները, դանիքը, այդ բոլորը, որովհետեւ մինչեւ քարուն ներսի աշխատանքներն ավարտենք եւ հույսով ենք, որ մայիսին արդեն կրնանք շահագործել։ Հոնդեղը նաև նախադեсված է նորեն Թումոյի տասարամ ունենալ։ Իդեպ կուզեի շատ թեթև անդրադառնալ մեր համագործակցության հանձնախումբի ընկերներու ըսածին մասին։ Թումոյի հետ մեր համագործակցությունը երթալեն գխորանա եւ մեզ մե Թումոն կուզե, որ մենք ամբողջական Թումոյի կորձունեություն դանենք Ջավախքի մեջ։ Ադիգա անելու համար մենք խոսենք մոտավորապես 1500 աշակերտ ունենալու թիրախը։ Եվ մեր թիրախը այդ է այսօր։ Դու Ախալցխայի մեջ մենք գնահատենք մոտավորապես 350 աշակերտ, Ախալկալակի թիվերը
ավելի բարձրացած են, ինչ որ հայտարարվեցավ հիմա 1-2 վայրկյան առաջ, ատկի ավելի են մեր թիվերը, մենք նաև ունենք 2 քոչ ախալքալակի մեջ եւ շատ շուտով հավանաբար մենք պիտի անցնենք երկրորդ դասարան փանալու ախալքալակի մեջ, այդ երկրորդ հարգի մեջ, որովհետեւ մենք կրնանք Թումոյի պատկերացուցած թիրախը հասցնել։ Հիմա ընդհանուր տրամահավաքի աշխատանքի մեջ ենք համաշխարհային առումով Ավստրալիայի տրամահավաքը, որտեղի պիտի ունենա այս աշնան, հիմնականում ախալքալայի Թումոն ֆինանսավորելու համար է եւ նաեւ ուրիշ շրջաններ կանադան ալ նաեւ պիտի մասնակցի, որովհետեւ այդ Թումոյի կորձունեությունը առաջ երթա եւ որը մեզի պետք են հadoop software-ներ, կորձիկներ, որովհետեւ մենք ամբողջական կրնանք 1500 աշակերտի մատուցել եւ այդպիսով մենք պիտի կրնանք այդ կորձը հաջողցնել հաջորդ 1 տարվա ընթացքին մեր պատկերացումը գուզեի այստեղ քիչ ավելի ցույց տալ, որ մենք կփորձենք այդ կազմակերպությունները, որ իրենց մասնակցությունները, օրինակ համար Թումոյի պես կազմակերպությունը, որ ունի այսպիսի մասնակցություն, մենք իրենց ներառեցինք, որովհետեւ մենք զերոեն չստեղծենք այս բոլորը։ Իրենց պատրաստած եւ գադարելակորձած ծրագիրները օգտվելով մենք կմատուցենք Ջավախի երիտասարդության։ Եւ ինչպես որ Բեատրիսը ասավ, այսինքն շատ կարևոր հանգամանք է, որովհետեւ այսպես բաներ ունելով Ջավախի երիտասարդությունը պետք ունի դուրս նայելու, որովհետեւ այդպիսի նման գրթությունը ստանա կամ հնարավորությունը ստանա կամ ինքը չես կարող դուրս մնացած է բոլոր աշխարհի առաջընթացին եւ այսպիսով այդ երիտասարդ բադայիները կստանան այս դարրական գիտությունները, այս հետաքրքրությունը իրենց կողմ կզարգանա եւ հույսով ենք, որ նման զարգացումով երիտասարդները համասարան երթալով իրենք կրնան նաեւ օգտակար դառնալ ապակային դեղական իմաստով։ Ուրեմն, ինչպես հասկացանք, ունենք 3 կենտրոններ՝ Ախալքալակ, Ախալցխա եւ Նինոսմինդա, եւ 3-ի մեջ ալ Թումոյի կենտրոնները կաշխատին կամ պիտի սկսին աշխատելու։ Հիմա ունենք Ախալքալակի մեջ, մինչև կարուն գունենանք Ախալցխա, Նինոսմինդայի բարակային կքննարկենք, բայց տակավին այդ ծրագիրը չենք իրականացած կամ այդ ուղղությամբ տակավին չենք աշխատիր, բայց ինչպես որ հիմա դուք ասիք, նաև Նինոսմինդայի երիտասարդները եւ այդտեղի ուսուցչական գազմը եւ դոնորայնությունը մեզ կխնդրե որ հոնալ բանանք Թումո, որովհետեւ գարիկը գսկան այդպիսի դասյարակցության եւ հիմա քննարկման փուլի մեջ են Նինոսմինդայի բարական։ Իսկ 3 կենտրոններու մեջ ալ հայեցի դասերակցությունը հայկական պար, նվագ, հայոց պատմություն եւ այլն կտասանվանդվին։ Այդ բոլորը կտասանվին, հիմա կփորձենք շատ շուտով պիտի նշանակվի հոգապարծություն, գրտական հոգապարծություն, որովհետեւ ավելի մոդեն հետաբնթեն թե ուսուցչական եւ թե մեր ծրագիրների արժևորումը եւ բարելավման ծրագրերը մենք նաեւ խորհրդակցեցանք վերջերս համասկայնի գետրոնական վարչության հետ եւ ջամբարի խաղապար նաեւ կքննարկենք իրենց հետ, որ այդ բադանեգան երջախումբներու կորձունեությունը դառնա մի քիչ ավելի բաց, մի քիչ ավելի ներգանալի ընդհանրապես համայնքին եւ ոչ թե միայն հայկական համայնքին, այլ նաեւ վրացական համայնքին։ Մանավանդ Ախալցխայի մեջ, որտեղ հայերը եւ վրացիները միասին գաբրին եւ այդպիսով մենք ավելի բացվենք վրացական համայնքին եւ ցույց տանք հայկական մշակույթը եւ ինչու՞ չէ նաեւ երբ որ կքննարկեինք նաեւ բադայներուն սորվեցնել վրացական երկեր, որովհետեւ նաեւ այդ համագործակցության խորտանիշը ցույց տանք դեղացի վրացիներուն եւ վրացական ղեկավարության։ Իվան Հալջյան, ուրեմն վրացական դուք ասիք, որ վրացական իշխանություններուն հետ որևէ խնդիր չկա եւ շատ հեզասահ կընթանան ձեր հարաբերությունները։
Արդյոք Արցախի պատերազմեն վերջ որևէ ազերիական բան գզգակ միջամտություններ գործերին արկել կլալու արկել քանտիսանալու արդյոք որևէ քայլեր կնկատեք թե ոչ Պաշտոնապես ոչ, բայց ոչ անպաշտոն բնական է, որ այդպիսի զգացումներ, լարվածություններ գլան, որովհետև Ջավախքի ճիշտ կովի համայնքը Մարնեուլի շրջանը լման ազերիներ են որ գաբրին, բայց հոնալ կան հայկական քյուղեր, հայապնակ քյուղեր կնամ ավելի ճիշտ ասեմ, եւ որոշ լարվածություններ գլան բնական է այդ բոլորը, բայց վրացական կառավարությունը բավական խիստ եւ բաճացեվով գեհդաբնթե այդպիսի լարվածություններ, որովհետեւ բարադե եւ կանխե այսինքն ես եղած եմ մի քանի բաներ, գացություններ, երբ որ հայ եւ ազերիներ գրիվի գացությունը ստեղծված է եւ այլն, բայց ոստիկանությունը բավական խիստ է այդ տեսակի ընդհանումներու եւ գործեն կարելի չափ շուտ կանխել Béatrice Anagnan, on vient d'entendre l'importance politique de Franz Javard et de cette commission pour le Javard. Quelles sont maintenant les prochaines étapes? Quels sont les projets que vous voulez mettre en place en France avec dans la commission Franz Javard? En France? Oui. En France, vous savez, notre activité essentielle est de sensibiliser notre population arménienne et non arménienne, évidemment. Et nous n'avons pas d'activité propre ici. Nous sommes un relais et la communauté arménienne nous aide beaucoup. Pas que la communauté arménienne, puisque je ne sais pas si on aura l'occasion d'en reparler, mais par exemple ici à Alfortville, la ville d'Alfortville est très, très active, très proche de nous et nous aide beaucoup. Nous la remercions, puisque Luc Carvounas et toute son équipe sont très attachés d'ailleurs à notre dîner de vendredi prochain, ils seront présents. Donc, ici en France, ce que nous cherchons à faire, c'est d'abord d'étoffer notre équipe, puisque nous sommes assez peu nombreux à travailler dans cette commission France Javard, et puis à diffuser le plus possible d'informations, parce que encore aujourd'hui, beaucoup de gens ne savent même pas situer géographiquement le Javard. Donc, c'est important, des émissions comme celle d'aujourd'hui, et puis toutes nos actions, quand nous prenons la parole, quand nous montrons des images, de montrer aux Arméniens de France que là-bas, au bout de l'Arménie, il y a une communauté arménienne importante qui a besoin d'intérêt de notre part. Et qu'ils ne se sentent pas seuls, même s'ils n'ont pas de revendications territoriales, ils sont très bien installés là-bas et ils y resteront, mais ils ont besoin que leur existence soit connue ici en France. C'est notre principale action ici en France. Նախքան բաժնվելը Իվան Արթալջյանեն, կուզեմ խնդրել Իվան, եթե պատկամ ունիք ֆրանսահայության, ձեր պատկամը փոխանցեք։ Ի նկատի ունենալով, որ ուշպատ օրը Ֆրանս Ժավախը Ֆրանսիայի մեջ ուրեմն ձեռնարկը կկազմակերպե Ֆրանս Ժավախի օժանդակության համար։ Ես ուղղակի հիացած եմ ծեր նվիրումին եւ համար աշխատանքին, որովհետեւ ուզեմ այստեղ հadouk մատնանշել, որ Ֆրանսիայի համայնքը հագարակ կոവിഡ്ին, հագարակ բոլոր դժվարություններուն եւ նույնիսկ իրականության մեջ բادرազմալ բավական աստեյություն ունեցավ սպիրկայության օրագարքին վրա, որովհետեւ մարդիկ սկսան ավելի Հայաստանով մտահոգվել եւ Արցախով մտահոգվել եւ երբ որ Ջավախ գսեին հիմա ժամանակը չէ Ֆրանսիայի հայությունը եւ այս հանձնախումբը մասնավորապես գրծակ դուք չի շեղել ձեր օրագարքը ես վստահ եմ որ դուք մյուս օրագարքներում մեջ ձեր լուման ունեցաք ձեր մասնակցությունը ունեցաք բայց չիմորցակ Ջավախկայության գրթական այս խնդիրը եւ ծեր աշխատանքի արդյունքով է որ այսօր Ջավախքի մեջ, Ախալքալակի մեջ, Նինոցմինդայի մեջ եւ Ախալցխայի մեջ այս բոլոր գործունեությունը գշարունակվի այսօր մենք ունենք 50-ն ավելի աշխատող որ կստանան աշխատավարձ եւ մեծ նվիրումով իրենց աշխատանքը կդանին
մենք այսօր ունենք օրինավոր ներկայություն Վրաստանի մեջ, ատալ ծեր շնորհիվ է, որովհետև մեր օրինական բոլոր ծախսերուն նաև կմասնակցիկ, լա մեր հաշվաբահի կամ պաստապանի ծախսերուն, եւ այսպեսով ես հույսով եմ, որ աբակային, երբ որ մենք շատ ավելի արդյունավետ կփորձենք աշխատել եւ մեր արդյունքները ավելի ցույց տանք, դուք կշարունակեք ձեր նվիրումը եւ դուք օրինակը կմնաք բոլոր սպիրկահայ համայնքներուն ձեր աշխատանքով եւ ձեր նվիրումով։ Անչափ շնորհակալ եմ Իվան Արհալջյան, ձեր մասնակցության համար, հաջողություն կմաղթեմ ձեր բոլոր աշխատանքներուն եւ ցտեսություն։ Մերսի։ Ժիրայր Կարապետյան, ուրբաթ ուրեմն 21 հոկտեմբերին այս ուրբաթ ձեր տարեկան ձեռնարկն է, խնդրեմ մեզ բացատրեք, թե որն է այդ միջոցառման նպատակը։ Ինչպես արդեն հիշեցինք, 10 տարի ավյալ է, որ այս միջոցառումը ձեռնարկը կկազմակերպենք, հակառակ COVID-ի, հակառակ Հայաստանի մեջ 44 օրյա պատերազմին, մենք հաջողեցանք պահել մեր, ասենք, ավանդական դարձած միջոցառումը ժողովրդահայության օգնություն բերելու համար, ուրեմն այս տարի այդ շարանին մեջն է եւ 10-րդ տարին է, որ կնշենք այս ձեռնարկներու, ուրեմն ձեռնարկ միջոցառումը պիտի կայանա 21 ուրբաթ 21 հունիսին, ներողություն հոկտեմբերին, Alfortville-ի Pôle culturel salle convivialité-ի մեջ, ուրեմն այդ միջոցառման ուրեմն պիտի մասնակցին անշուշտ քաղաքապետը, բոլոր քաղաքական հրավիրյալներ, նաև ժողովուրդը հրավիրված է, մեր համայնքը հրավիրված է մասնակցելու եւ իր մասը ունենալու ժողովրդական օժանդակության գործին։ Ուրեմն այդ երեկոն պիտի նաև խանդավառե մեր երիտասարդ երգչուհին Այդան, որ կարծեմ առիթ պիտի ունենանք քիչ վերջը իրեն հետ կապվելու, որ բավական սիրված եւ հաջող երգչուհի մնա։ Եվ այդ բոլոր ձեռնարկի հասույթը պիտի հատկացվի մեր բոլոր ծրագիրներում, որ կտանենք Ջավախքի մեջ։ Alors, Béatrice Anagnan, je vous posais un peu la même question, mais bon, on va voir si vous aurez une réponse différente, je ne pense pas. Mais donc, vendredi prochain, il y a le dîner annuel de France Javark. Quels en sont les objectifs et quels en sont un peu la présentation, sur quoi vous travaillez? Alors, donc, ce sera une soirée comme on l'a fait d'habitude, c'est-à-dire un dîner amical, très amical. Avec donc l'animation musicale sera faite par Aïda, qui est une jeune chanteuse de la région parisienne, qui n'attend qu'une chose, c'est d'être plus connue. Elle est pour l'instant un peu à ses débuts, et nous avons choisi de lui donner la possibilité de chanter ici à elle est accompagnée d'excellents musiciens d'ailleurs, elle en parlera tout à l'heure. Donc cette soirée, les bénéfices sont d'une façon générale pour toutes nos actions au Javark, mais plus particulièrement cette année pour la reconstruction du centre d'Arhantsora, dont parlait tout à l'heure Ivan. Je dois dire que l'année dernière, en général, nous faisons vraiment ce que nous annonçons. C'est-à-dire l'année dernière, nous avons annoncé que nous aiderions le centre Toulouse, nous l'avons fait et le centre a ouvert. Là, cette année, a ouvert ses portes, donc en avril 2022. Cette année, nous annonçons les travaux de Arhantsora et nous sommes sûrs d'abord ils sont déjà en cours et que nous contribuerons à ça. C'est-à-dire que chaque année, nous faisons ce que nous annonçons. Donc c'est très important. Il faut que la communauté arménienne de France sache où va l'argent qu'ils sont prêts à donner. Ceci dit, nous n'entrons en concurrence avec rien d'autre. C'est-à-dire que nous sommes tous très attachés à l'aide à l'Arménie, à l'aide à l'Artsakh, mais l'aide au Javark est aussi très importante. Il faut que nous soyons convaincus que ça fait partie de notre tout. Voilà. Մենք հիմա կապ հաստատած ենք երկչուհի Այդա Մագադիսի հետ, որը պիտի երգե ուրբաթ 21 հոկտեմբերին Ֆրանս Ջավախքի ձեռնարկի ընթացքին։ Allô? Allô, oui. Oui, bonjour. Bonjour Aïda. Bonjour, vous m'entendez bien? On vous entend très bien. Alors, c'est vous qui animerez ce dîner de France Javark.
peut-être juste, quel est votre sentiment à moins d'une semaine maintenant de ce dîner? Ok. Alors écoutez, moi c'est vrai que on a déjà pu m'entendre, je pense, à des événements caritatifs pour en soutien à l'Arménie, en soutien à la diaspora arménienne. Et donc là, c'est vrai que c'est un honneur pour nous d'être invités à cet événement en soutien au Javark, parce que donc c'est une première pour nous de cette participation. Voilà, c'est un plaisir. Nous on se prépare. Donc je serai accompagnée en fait de 5 autres musiciens. On va vous présenter des chansons et arméniennes et aussi d'un répertoire plus de variété, donc de jazz, de soul et puis de variété française. Et donc notre groupe s'appelle Armad. Donc Armad, ça veut dire racine en arménien. Et en fait, pourquoi ce nom? Tout simplement parce que donc on adore en fait tout ce qui est la musique arménienne dans ses traditions. Donc en fait, on va par exemple nous présenter des morceaux du répertoire de Sayat Nova, de Gomidas, ou bien donc des chants populaires en fait arméniens qui étaient vraiment chantés à l'époque, et on les remet au goût du jour avec différents types d'instruments. Et puis aussi la partie donc plus de variété, donc à base de morceaux qui sont pas tout récents, mais en fait qui ont aussi toute leur place encore aujourd'hui, parce que beaucoup de morceaux en sont inspirés. Donc encore une fois, Armad, je pense que ça a toute sa place. Voilà. Alors, on va entendre à la fin de cette émission plusieurs morceaux que vous chantez pour que les auditeurs, parce que c'est aussi le rôle d'une radio comme Hype FM de promouvoir les jeunes chanteurs arméniens. Donc, on vous souhaite tout le succès pour cette soirée. Quel message avez-vous à faire passer pour justement nos auditeurs de la région parisienne à la veille de ce dîner? Alors un message, tout simplement, essayer de venir nombreux en soutien au Javark. Donc je pense que ça va être une belle soirée musicale, et puis une soirée comme en fait il s'est déjà passé sur les différents événements les années précédentes, mais voilà. Donc là, ce sera avec notre participation. Donc venez nombreux. Voilà. Eh ben, écoutez, on sera présent, et on attend de vous redécouvrir pour ceux qui ne nous ont pas déjà entendus à différentes manifestations. Je crois que vous étiez présent à Festive High au mois de juin. Oui. Mais donc voilà, à vendredi prochain pour vous entendre avec votre orchestre Armad lors du dîner de France Javar. Voilà, super, merci beaucoup. Merci beaucoup. Béatrice Ananian pour la conclusion. Oui. Pour la conclusion, je crois qu'Aïda a déjà bien annoncé la conclusion. Effectivement, nous espérons remplir la salle, même peut-être avoir à refuser des gens, ça nous plairait beaucoup, mais bon, on espère en tout cas que les Arméniens de toute la région parisienne répondront présents, sans tenir compte des problèmes actuels, c'est-à-dire faisons fi des problèmes d'essence, etc. Venez, vraiment, venez pour soutenir le Javark. C'est vraiment absolument indispensable. Rappelons que c'est une soirée très familiale, très conviviale, très amicale. Un peu sous la forme de cabaret, c'est-à-dire qu'on y tient à cette formule. Et on peut y venir en famille, et sans aucun problème, et passer une très bonne soirée. Et donc voilà. Ժիրայր Կարապետյան, վերջին խոսքը ձեզ կուտամ եզրափակելու համար, այսօրվա Կյարթյուրտայմի վերջին խոսքը։ Ուրեմն կրկնության գնով սիրելի հայրենակիցներ, խոսքս կուղեմ ձեզի, ասելով, որ ճիշտ է, որ այսօր հայկական աշխարհը, Արցախը, ընդհանրապես Հայաստանը տագնապի մեջ կապրի, նաև մենք սփյուռք հայերս տագնապի մեջ ենք, ամեն օր կհետևենք բոլոր լուրերուն, ամեն օր կմտահոգվենք, ամեն օր ցավ կսկանք, ինչ որ կպատահի այսօր, բայց ադով հանդերձ մեր համայնքները պետք է
աշխուժը լան, մեր համայնքները պետք է նաև թրական ձևով մոտենան այն ինչ որ կկատարվի ասենք այսօր Ջավախքի մասին էր նյութը Ջավախքի մեջ այսօր Ջավախքի մեջ շատ աշխուժ աշխատանք կտարվի այսօր Ջավախքահայությունը շատ աշխուժ մասնակցություն կբերի աշխատանքներուն չմոռնամ նաև հիշեցնելու որ 44 օրյա պատերազմի ընթացքին Ջավախքահայ երիտասարդներ մեծ թիվով մասնակցեցին պատերազմին ունեցան նաև մեծ թիվով զոհեր ուրեմն Ջավախքահայությունը ընդհանուր հայության մաս կկազմի ուրեմն կոչ կուղեմ ձեզի մասնակցելու մեր 21 հոկտեմբերի միջոցառման ձեռնարկին եկեք նաև խանդավառվելու, եկեք նաև լսելու, եկեք նաև ձեր օժանդակությունը բերելու ըլլա պարոյական, ըլլա նյութական իմաստով մեր ընդհանուր ծրագրերու աշխատանքներու մեջ։ Նաև այդ գիշերվա ընթացքին մենք պիտի ներկայացնենք ցուցահանդեսի բաժինը սրահի մեջ, որ կկարծեմ հետաքրական պիտի լա հետևելու, որ մոտ են կրնակ տեսնել, որ ինչ տեսակի աշխատանքներ կտարվին եւ ինչ գումար որ կհավաքվի աս միջոցառումներու ձեռնարկներու ընթացքին ուր կծախսվին եւ ինչ ձևերով կծախսվին այս կան կուսան որ ուրբաթ օրվա մեր ձեռնարկը հաջողանցնի ինչպես ասվեցին 10 տարիների ընթացքին այսքան Անչափ շնորհակալ եմ Բեատրիս Անանյան եւ Ժիրայր Կարապետյան ձեր այս մասնակցության համար հաջողություն կմաղթենք անշուշտ ոչ միայն ուրբաթ գիշերվա ձեռնարկին, այլ ընդհանրապես ձեր տարած բոլոր աշխատանքներուն սիրելի ունկնդիրներ, ձեզ ալ կքաջալերենք մասնակցելու Ֆրանս Ջավախքի կազմակերպած տարեկան ձեռնարկին այս ուրբաթ 21 հոկտեմբերին ժամը 20-ին Alfortville Pôle culturel serahi մեջ Eh bien, écoutez, on va vous donner rendez-vous donc vendredi soir à 20h au pôle culturel pour ce dîner de France Javar. Vous l'avez entendu, France Javar, le Javar mérite qu'on s'y intéresse. Le Javar fait partie de l'Arménie et il faut soutenir également cette région pour lui permettre de préserver son arménité coûte que coûte face aux dangers qui nous menacent là aussi. Merci à tous et à la semaine prochaine. Merci. Շնորհակալ